Շատ անգամ մարդկանց հետ խոսենք եւ մանավանդ անոնք որ քիչ մգորսված վիճակի մեջ են եւ մանավանդ անոնք որ երբեմն այսպես նույնիսկ անձնասպանության մտքեր ունենան կամ մեգուսացման մեջ կաբրին, միշտ հերու ամենեն եւ երբ որ այսպես քիչ մեհդերին գխոսենք, գանտրատարնանք որ ամենակարևոր բանը բագաս է իրենց մեջ, իրենք չեն գիտեր թե իրենք ուզված են նպատակ ունին Աստված իրենց ստեղծած է նպատակի համար։ Եվ քանի որ չեն գիտեր իրենց դեղը այս աշխարհի մեջ, շատերը կգարձեն որ իրենք արգած մը եղած են, եւ քանի որ այս բաները չեն գիտեր, շատ սխալ ուղղություններ, գրիվներ, ինչպես է մարդկանց հետ չորություններ, գոշտություններ գաբրինք, բարձրապես քանի որ երբեմն չեն գիտեր մեր կյանքի, մեր նպատակը մեր աշխարհի մեջ։ Ներսից եղբայր, այս թեմայով կուզենք խոսիլ, հրամայ խոսքը քոնն է։ Շնորհակալ եմ Սարգիս եղբայր, լավ գերբրով մոտեցար բացման խոսքերը, շատերս նույնիսկ եթե երբեմն կգարձենք, որ մենք շատ լավ ոգևոր ենք, շատ լավ ջամփու կամ ընթացքի մեջ ենք, բայց ադեններ գուկա, որ կգարձենք կամ կսկանք, թե մենք այնտեղ չենք, ուր որ պետք է լանք, այդ կյանքի հագեցումը, քոհացումը, կյանքի լեցունությունը մեզ մեկ կարծես թե գործված է կամ բագաս է, փամը սխալ գա։ Եվ անցյալ շաբաթ Մովսեսի մասին խոսեցանք, եւ այսօր նորեն Մովսեսի օրինակ դառնեմ, ես շատ կսիրեմ Մովսեսը, Մովսեսին կյանքի մեջ են շատ դասեր գնահատել։ Կտեսնենք, որ Մովսեսալ իր կյանքի մեջ դեր մահասավ, որ պետք է ինքն հարցներ, թե ինքը ով է եւ ինչ է իր կյանքի նպատակը։ Եվ որ ճանցավ իր դեղը այս աշխարհի մեջ եւ հասկացավ այն նպատակը, որուն համար Աստված իրեն կանչած էր, որ իրեն ծառայել էր, որ իրեն ծրագրին հետևիլ էր, իր ծրագրին պատասխան տալ էր, կորձնական քայլեր առնելով Մովսես դարձավ աստեցիկ կորձիկը Աստուծո ցերկերում մեջ։ Ուրեմն հարցումը, որ ամենքս այսօր պետք է հարցնենք, մենք մեզի այս է. Ես ով եմ։ Ես ով եմ։ Եվ եթե այս հարցման պատասխանը շիդակ պատասխանենք, շիդակ ուղղություն գերտանք, եթե սխալ ծևերութի մենք կամ սխալ պատասխաններ ստանանք եւ անոնց հավատանք, պիտի սխալ դեղեր երթանք։ Ամենակեշ բանը այս աշխարհի վրա այն է, որ ցուն երբ որ գաբրիս կյանքը, որ ցուն քեզի չես։ Այսինքն փամը գնես, որ ցուն պետք չենես, փամը գլաս, որ ցուն պետք չելաս, եւ ուրիշ մեգումը կյանքը գաբրիս ծևոմը։ Քու կյանքը չէ դիգա, գիտես որ քու կյանքը չէ։ Ասիկա կբադահի, երբ որ մարդոց կուզենք հաջեցնել կամ մարդոց մե ընդունված սկալ, եւ այս փոլորը մեզի գդանին սխալ դեղեր, որովհետեւ ամենակարևոր նպատակը չենք հասկացած մեր կյանքին համար։ Եվ հստակ է որ սիրելիներ, մենք նպատակի համար այս աշխարհի վրա եկած ենք։ Աստված ամեն մեկուս համար հadoop ծրագիր ունի։ Ներսեսին ծրագիրը Սարգիսին ծրագիրը չէ։ Սարգիսին ծրագիրը ներսեսին ծրագիրը չէ Աստուծո համար։ Եվ ամեն մեկենից պետք է մենք մեր կյանքը ապրենք, որբեսի այդ կոհացումը ստանանք, որովհետև Աստուծո կամքը կատարելու մեջ է, որ մենք կոհացում կստանանք։ Նախ պետք է ասել թե ամենքսալ, որ այս աշխարհի վրա ենք, պետք ունենք Հիսուս փրկին։ Եթե մեկը Հիսուս փրկիչը չունի, իբր իր դեր եւ անձնական փրկիչը, անիգա միշտ պիտի զգա այդ բարաբությունը, այդ կյանքի անհանգստությունը, որ իր մեջ պիտի շարունակվի մինչեւ հիմա, մինչեւ որ ինքը այդ բարաբությունը չլեցնե Աստուծո ներկայությամբ, Աստուծո հոգիով, որ կստանա, երբ որ ինքը վերստին ծնունդ կունենա իր մեղքերը խոստովանելով եւ դերը իր փրկիչը ընդունելով, Հիսուս իր դերը եւ փրկիչը ընդունելով։ Ասիկա ամենաառաջին քայլը։ Անգևերցրեներ անոր գամքին մեջ քալելն է, որ մեր կյանքին իմաստ պիտի դա։ Եվ մենք մեզի ադեն պետք է հարցնենք, թե արդյոք ես գաբրիմ ներսեսին կյանքը, որ Աստված ներսեսին համար որոշեց։ Եվ օրինակը, որ գա մեր այս համարի մեջ հոստել գսե
հավատքով 24 համար, Եբրայեցիս 11:24 ցավին որ հոստեղ են համարը քնած կովես, բայց ինչ որ է գսե հավատքով գսե Մովսես մերժեց Փարավոնի որդի գոչվիլ։ Հավատքով Մովսես մերժեց Փարավոնի որդի գոչվիլ։ Հիմա հոստերը հետաքրքրական բան կա։ Մովսես identity crisis գսեն անգլերեն ինքնության ճգնաժամեմ անցավ։ Ուզեց հասկանալ թե ինքը ով է եւ իր ցանկի նպատակը ինչ է։ Ինքը ծնած էր Եգիպտոսի մեջ, հրյա ընտանիքեմը եւ այդ հրյա ընտանիքի մեջ ծնելով ինքը թադաբարդված էր մեռնելու, պետք է ամեն հրյա մանուկ որ ծներ այնադեն Փարավոնը հրամայեց որ պետք է ճուրը ցկվեին որբեսի մեռնեին։ Բայց իր մայրը դրավ ինքը գողովի մեջ եւ ցկեց նեղոսքեդին վրա եւ հոնդերը գգարտանք որ Փարավոնի աղջիկը դեսավ այս մանուկը եւ արավ եւ որդեքրեց եւ իր զավակը եւ ինքը սկսավ մեծնել այս մանուկը Անշուշտ պատմությունը եթե գարտանք կտեսնենք իր քույրը գեդաբընթեր զինքը կեդին վրա թե ուր պիտի երթար այդ կողովը եւ երբ որ քույրը ճանցավ դեսավ թե Փարավոնի աղջիկը արավ ինքնին ներգաղթուց եւ ասավ ես մեկը գիտեմ որ ասում մանուկին գրնա գատտալ եւ հոգ տանիլ եւ այդպեսով Մովսեսի մայրը եղավ իրեն գատտվողը եւ մեծնողը հիմա Մովսես երկու դերերու մեջ երկու աստեցություններու դակ էր իր մոր աստեցության դակ եւ Փարավոնի աղջկան աստեցության դակ եւ ամեն մեկը դարբեր ուղղություն իրեն կդանեին դարբեր բաներ կսորվեցնեին այո ինքը հրյա ծնունդով հրյա էր բայց կմեծնար Եգիպտոսի մեջ եւ կստանար եգիպտական դաստիարակչություն դեղ մասավ իր ցանկի մեջ որ Մովսեսը ասավ պետք է ես որոշեմ ինչ եմ որուն կպատկանեմ եւ ասիկա շատ կարեւոր ընդրողականություն մներ Մովսեսի համար որովհետեւ այս բանը որոշումին պատասխանը պիտի սահմաներ իր աբական իր ցանկին ամբողջ մնացած օրերը թե ինքը ինչ պիտի լար եւ մենք միշտ պետք է այս հարցումին պատասխանենք ադենադեն, որովհետև շատ անգամներ կշեղինք ապրել է այն կյանքը, որուն համար մենք կանչված ենք։ Մովսեսը ասավ ես եգիպտացի եմ, եթե էսեր ես եգիպտացի եմ, պիտի գեղձեր իր ժառանգությունը, սուդիմը մեջ պիտի ապրեր, գեղձիկի մեջ պիտի ապրեր։ Այո, կյանքը շատ թյուրին պիտի լար, հրաշալի ասպարեզը պիտի ունենար, ինքը Փարավոնի գարքին էր, գնար աբակային ինքը Փարավոնը լար, հրճակ, համբավ, հարստություն, ամեն բան իր ցերկերուն դակ պիտի լար։ Եվ ասիկա գծուցնե այն բանը, որ սատանան գհրամցնե ամենուս աշխարհի բարիկները, աշխարհի ասենք ժամանակավոր հաջողությունները, աշխարհի ժամանակավոր հանգստությունը եւ գսե այս բոլորը գնաս ունենալ, եթե թուն ապրիս աշխարհի համար։ Ինչպես նաեւ սատանան Հիսուսյալ եկավ անաբադի մեջ երբ 40 օր գործվեր, ասավ նայր այս աշխարհը, եթե ինձի ձունկ ծգրիս, ինձի խոնարհիս, ես այս բոլորը քեզի պիտի դամ, բայց Հիսուս այնպես չրավ եւ ինչպես որ Մովսեսը ասավ ես հրյա եմ, պետք է հրյա ալամ, որովհետև այդպես ծնած եմ եւ արջևը կդեսներ, որ եթե այդպես ներ, պիտի նվաստանար, ինքը բալադեն դուրս պիտի նետվեր եւ ամեն ինչ որ ուներ պիտի գործընծներ եւ ամբողջ կյանքը տակնու վրա պիտի լար, պիտի խանգարվեր, բայց կդեսնենք որ Մովսես, երբ որ ինքը այս հարցման արջև դրավ, շիդակ ընտրություն հրավ եւ որոշեց հրյաներուն հետ չարչարվել։ Ինչպես Հիսուս ալ նույնպես երբ որ այս հարցին արջև գտնվեցավ, թյուրին գերբը չարավ Հիսուս, դժվար գերբին յետևեն կնաց, մինչև խաչը կնաց, որովհետև ինքը նպատակի համար եկած էր, եւ այն նպատակը իր կյանքը դալ էր ամբողջ աշխարհի մեղքերուն համար, եւ այդ մեկը ըրավ եւ մարդոց փրկություն բերավ։
Մովսես լուր չէր գնար գնալ։ Իր խիղճը իրեն չէր ցկեր, որ այդպես ինքը փարավոր ապրի մինչ իր ժողովուրդը գդանչվեր փարավոնի իշխանության տակ։ Ինքը ուղամիտ անցմներ եւ չէր գնար իր խիղճը ճզմել, ինչպես շատերս կփորձվենք, երբ որ մեր խիղճը, որում եթե վերստին ծնածենք Աստծո հոգին, Սուրբ հոգին մեզ երբեմն գաստարար է, բայց մենք կսենք հիմա մեկ կողմ վարգյամը ես իմ մնելիքսն եմ հետո օրը կմտածեմ սիրելներ մենք այդ մեկը չենք կնարնել սատանան միշտ պիտի փորձե մեզի դալ հանգստությունը խաղաղությունը բայց եթե մենք շիդակ բանը բիդենք ինչպես անցյալ չորեքշաբթի պիտի ընտրենք Աստծո կամքը նույնիսկ եթե ադիգա մեզի սուղ քինի նստի եւ Մովսեսի բարակային 80 տարիներ իրեն մեծ քին վճարեց այս ընտրության համար բայց կսե մերժեց այս փառ որոս կգտնվի կսե չընդունել ուրանալ ժխտել այն բանը որ սխալ է ինքը գիտեր որ Աստուծո նպատակը իրեն համար փարավոնի բալադի մեջ ապրիլ չէ եւ ցկեց այդ ասպարեզը այդ թակավորության իշխանությունը եւ Գերց կյանք չուզեց ապրիլ, այլ ուզեց լալ Մովսես, իր անունին կանչված անունին համար ապրիլ, որտեղ Մովսես կանչեց, որբեսի Իսրայելի ժողովուրդը Եգիպտոս է ազատե եւ ինքը գնաց, որբեսի այդ մեկը ընե։ Եվ ցեզի սեմ սիրելներ, երբ որ մենք գաբրինք մեր կյանքը մեր կոչումին համաձայն հոնդերը ասեմ ազատագրության զգացում մգա ամեն անգամ որ մենք գաբրինք մեր կյանքը գերց կերպով գլանք դերմը որ պետք չէ լանք գնենք փամը որ պետք չենենք այդ կաշկանտումը այդ գաբերը մեզի նեղության կմատնեն բայց այն վարյանին որ Աստծո կամքի մեջ ընենք շիդակ բանը ապրիս իբր ներսես ապրիս իբր Հակոբ ապրիս իբր Սիլվա ով որ ես Աստված քեզի այդ նպատակին որ կանչած է անոր համար ապրիս այն ադեն մեջդ այդ կոհացումը այդ լեցունությունը կյանքի լեցունությունը եւ ուրախությունը պիտի սկաս որտեվ գիտես որ տուն գնես անինչ որ Աստված քեզի կանչած է ընելու եթե գուզես քլխուցավեր ունենալ եթե գուզես հիվանդություններ վրա բերել գուզես անանկիստը լալ միշտ ապրիր կյանքը որ տուն պետք չէ ապրես եւ գտեսնես ինչպես պիտի ադիգա քեզի վնաստա միշտ բրգված լալով ամենադեն եւ ամեն տեսակ նեղություններում մատնավել ես կորձով ինչպես ասած եմ ասկի առաջ հաշվաբահության մեջ եմ եւ հաշվաբահության ընթացքին բնական բաներ կա որ միշտ կգրտնվին ամեն ամիս բայց երբեմն անկանոն բաներ կբադահին եւ այդ անկանոն բաները պետք է զսպեմ պետք է ադոնց կոնտրոլ ունենամ դեսնեմ թե ինչ եղավ եւ ինչու եղավ եւ պետք է շտկեմ եթե ես այդ բաները անկանոն բաներուն վրա զսկուշություն չնեմ եւ բնականեն դուրս այդ բաները շարունակվին լալ դեր մգասնի որ գլուխիս մեծ ցավ կբերե ոչ թե միան մարմնավոր գլխուցավ այլ հաշիվներու բերմամբ մեծ դժվարություններ հարաճ կան որովհետեւ երբ որ այդ հարցերը դեսա անոնց զսկուշություն չրի վերջավորության ինձի ավելի մեծ դժվարություններ կմատնեն նույնպես է սիրելներ այն կյանքը որ մենք չենք ապրիր ինչպես Աստված կուզե որ ապրենք երբ որ թույլ տաս որ ապրիս այնպես ինչպես ցուն կուզես կամ աշխարհը քեզի գարաչնորթե գուղե ապրելու եւ չես կապրիր ինչպես Աստված որ կուզե որ ապրիս գծած եղիր որ ցուն վերջավորության կուկլուխդ մեծ ծավի մեջ պիտի տնես ով եմ ես ով ես ցուն եթե Աստծո ուզես կամքը գադարել օբանու 1:12 գսե բայց անոնք որ ընդունեցին զինք անոնց որ գհավադան իրեն իրավասություն տվավ Աստուծո զավակները լալու ես եւ ցուն սիրեներ Աստուծո զավակներ ենք եւ եթե մենք զավակն ենք ասել թե Աստված մեր հայրն է եւ մենք մեր հորը ցայնը պիտի լսենք մեր հորը ուզածը պիտի ունենք մեր հորը պիտի նմանենք
մեր հորը գամքը պիտի կատարենք։ Եվ այս է կարևորը, որ մենք հասկանանք, եթե դու այսօր Աստուծո զավակ ես, պետք է քու հորդ գամքը կատարես, որբեսի քեզի բարի լա։ Ռոմայացիս 8:14 կսե արդարև բոլոր անոնք, որ գարաչնորթվին Աստուծո հոգիով, անոնք են Աստուծո որդիները։ Ինչպես քիչարչսի, երբ որ մեկը վերստին ծնունդ կունենա, Աստված իր հոգին կուտա եւ Աստուծո հոգին մեր մեջը կփնագի, որտեղ գսե դուք սուրբ եք Աստուծո դաջարները եւ Աստված ծեր մեջը կփնագի եւ եթե Աստված մեր մեջը կփնագի, ասել է թե մենք Աստուծո հոգիով պետք է առաջնորդվենք։ Նպատակը, որ Աստված իր հոգին գտնե մեր մեջը, որ մենք իր հոգիով առաջնորդվենք, որտեղ այս աշխարհը դժվար աշխարհ մնե, կյանքը դժվար է, եթե դու Աստծո հաճելի պիտի լաս, անկարելի է որ դու քու չանկերով դնես, պետք ունենք մենք իր հոգվույն զորության, որ մեր մեջ գաբրի, եւ այդ ծևով է գսե, անոնք որ գարաչնորթվին Աստուծո հոգիով, անոնք են Աստուծո որդիները։ Մենք Աստուծո որդիները գլանք, երբ որ գարաչնորթվինք Աստուծո հոգիով։ Եվ Հոբանու 8:47 գսե, ան որ Աստուծմե է, մդիկ գնե Աստուծո խոսքերը, ավասիկ, նույն բաները, նույն խոսքերը, ան որ Աստուծմե է, ան որ Աստուծո զավակ է, եթե ես Աստուծո զավակ եմ, իր խոսքերը մդիկ գնեմ։ Այս բոլորի մեջը մեկ բան հստակ է սիրներ, որ մենք ամեն օր պետք է մենք մեզ հիշեցնենք, թե ով ենք։ Եթե ոչ, սխալ ուղղություններ պիտի առնենք մեր կյանքը։ Ամեն արդու երբ որ արթնանք, պետք է մենք մեզ հիշեցնենք, ես Աստուծո զավակ եմ, այսօր իմ հորս կամքը պիտի կատարեմ։ Հիսուս ինքը Աստուծո որդի լալով, սա իմ հացս, իմ ընելիքս միան Աստուծո կամքը ընելն է։ Ես ադոր համար եկա։ Մենք արդյոք որքան պետք չէ նույնը ընենք։ Եվ վերջին համարը, որ գուզեմ գարտալ եւ այսօր վերջին շացնել գսե առաջին Հովաննու 3:1 գսե տեսեք թե հայրը ինչպիսի սեր շնորհեց մեզի, որբեսի մենք Աստուծո զավակներ գոչվենք։ Շատ գեղեցիկ այս մասը գսե։ Մենք արժանի չէինք Աստուծո զավակներ գոչվելու։ Մենք մեղավորներ էինք։ Արժանի էինք թժողքի հավնական դանչանքի, որովհետև մեղ գործած էինք։ Մեղքին վարձքը մահ է գսե։ Բայց Աստուծո նվերը, բարգեւը փրկություն է Քրիստոս Հիսուսով, անոնց որ կհավատան եւ եթե մեկը հավատա գսե իր սիրովը, որ Հիսուսի սերը մեզի համար խաչ ելա, որբեսի մեր մեղքին բարձը ինքը վճարե, քինը վճարե, որ մենք մեր մեղքերեն ազատենք, այդ մեծ սերը ինքը խաչ անեց եւ մենք այսօր իր այդ խաչին վրա դարած կորձին մահվան միջոցով արյուն թափելուն պատճառով փրկված ենք եւ Աստուծո որդիներ ենք, որովհետեւ համարը գշարնագի գսե, որբեսի մենք Աստուծո զավակներ գոչվենք։ Ավասիկ նորեն այդ բառը Աստուծո զավակ։ Տուն Աստուծո զավակ ես, ուրեմն ապրիր Աստուծո զավակի պես։ Եվ հոս կարևոր բան մը գաս, որ շատ անգամ մենք դժվարություն կունենանք, գսե ուստի աշխարհը չի ճանչնար մեզ, որովհետև չջանցավ զինք։ Եթե ցուն Աստուծո զավակ ես, գիտած եղիր, որ քութեմը թագարակություններ բիդլան, քեզի մարդիկ պիտի չավնին, որովհետև այդ մարդիկը ամենալ աշխարհի կպատկանին եւ այդ աշխարհի մարդիկը երբեք քեզի պիտի չընդունին։ Ասկե ամիս մարաջ աղջիկս հետ գխոսեի, սեր հայրիկ սեր գաննավոր ընկեր մչունիմ, իրենց հետ գուզես փաննել հարաբերությունն ամենալ փամը գնեղացնեն գսե եւ այսօր հոսեն վաղը հոս չեն երբ որ պետք ունենան գուքան ինձի երբ որ պետք չեն ունենար գան հետանան եւ գործին իսի աղջիկս երբեք մի ներվիր ադոնք ընկեր չեն քեզի ադոնք բարձաբես քեզի գուզեն օգտագործել եթե գուզես տուն իրական ընկեր մեկը կդիր որ Աստուծո հոգիով գարաչնորթվի եւ ան որ Աստուծո զավակ է եւ գիտած եղիր որ անոնք քեզի այնքան նույնպես պիտի չնեն եւ անշուշտ ինքնալ գավադարադոր բարձաբես հիշեցնել մներ իրեն որ չներվի որ աշխարհը իր այդ դպրոցական ընկերուները իրեն այնքանալ արժեք չէին դար ուրեմն պիտի
չակնկալենք, որ աշխարհը մեզի սիրե կովապանե, որովհետև մենք Աստուծո զավակներ ենք, որովհետև աշխարհը Աստուծո հագարակ է եւ ասիգա մեզի պետք է հստակ լա, երբ որ մենք Աստուծո կամքը գուզենք կատարել, գիծածլանք որ միշտ պիտի չի սիրվենք, բայց ադորթի մած մենք ունենք Աստուծո սերը, որ ամենակարևոր է, սիրած է մեզի հավդենական սիրով եւ մեր բարեկամը մենք քերեցիկ երկ ունենք սե իմ բարեկամը իմ ընկերը բարեկամը չգա Հիսուսի պես ոչ մեկատ թուն գրնաս Հիսուսի հետ քալել մինչև հավդենականություն երբ հոմբի վայելենք իր ներկայությունը հավիտյանը սավդենից դեր օրհնե բոլորիս այս հարցումը միշտ մենք մեզ արդու ամեն արդու հարցնենք եւ դեսնենք որ դարբեր ուղղություն պիտի առնե մեր կյանքերը երբ գիտնանք եւ հասկանանք թե մենք ով ենք մենք Աստծո զավակներ ենք եւ Աստծո զավակները հրաշալի աբակամ ունին Աստծո հետ հավիտյան սարդենից դեր օրհնե բոլորիդ Ամեն, այո, շնորհակալ ենք մեզ եղբայր